Ձայնը տրվում է բարձրագույն դատական խորհրդի երկրորդ պաշտոնի թեկնածու Գևորգ Դանելյանին։ Խնդրեմ, պարոն Դանելյան։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգարժան փոխնախագահներ, հարգարժան պատգամավորներ, նկատի ունենալով, որ իմ ելույթը համակարգային բնույթ չի կրելու, թող տվեք ընդհանրապես հակեր չանդառնալ այն հարցադրումներին, որոնք վերաբերում են դատական իշխանության հետ իմ առնչությանը, տեխնացուի որպես։ Երկու ասպեկտով հարցը կներկայացնեմ, գիտական, հաշվի առնելով, որ ես որպես գիտական եմ այստեղ ներկայացվում տեխնացուի կարգավիճակով և պրակտիկ աշխատանքի կտրվածքով։ Իմ գիտական հետազոտությունների տիրույթում դատական իշխանության հարցադրումները ժամանակ առ ժամանակ եղել են ուսումնասիրության լրջագույն թեմաներ։ Դեռևս 2004 թվականին ես պաշտպանել եմ դոկտորական ատենախոսություն վարչական արտարադատության կայացման հիմնախնդիրները թեմայով, և սա նկատի ունեցեք այն ժամանակահատվածն էր, երբ մեր հանրապետությունում թե տեսական և թե օրենսդրական հարթությամբ վարչական արտարադատությունը ուղղմեղմ ասած համարժեք չէր ընկալվում։ Վարչական արտարադատությունը ընդամենը ընկալվում էր որպես վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերի քննություն։ Վարչական դատարանի գաղափարը ևս համարում էր խիստ վիճառույթ ժամանակավրեպ, բայց բարեբախտաբար, ինչպես գիտեք, մի քանի տարի անց այնուամենայնիվ վարչական դատարաններ ստեղծվեցին։ Վարչական արտարադատությունը, կարելի ասել, օրենսդրական մասամբ նաև իրավակիրառ կատարվածքով կայացավ, իսկ հետագայում ես մի փոքր վերանայեցի գիտական հետազոտությունների շրջանակը, վերջին շրջանում առավելապես ինձ հետաքրքրում են հայոց եղեռնի միջազգային դատապարտման հիմնահարցերը։ Պրակտիկ կտրվածքով, ինչպես արդեն ասվեց, ես մոտ 20 տարի աշխատել եմ դատախազության համակարգում, դեռևս 89 թվականից ընդունվել եմ դատախազության համակարգ բաժնի պետի պաշտոնում, ավարտել եմ Կարելյան դատախազությունում գլխավոր դատախազի տեղակալի կարգավիճակով, այնուհետև աշխատել եմ արտարադատության նախարար, ներկայումս աշխատում եմ սահմանական դատանու որպես խորհրդական, և այս բոլոր պաշտոններ ուղղակի ինձ հնարություն են տվել հանդես գալու մի տեսանկյունից, որ ունեցել եմ հնարավորություն կամ գնահատելու դատական ակտերը, կամ դատավորի վարքագիծ, հատկապես արտարադատության նախարարի կարգավիճակով, որ ինչպես գիտեք, օժտված են կարգապական վարույթ հարուցելու իրավասությամբ։ Այստեղ արդեն խոսվեց այն մասին, որ այո, սահմանական դատարանում արձանագրվում են մի փաստ, որ դատական իշխանության մարմինները խիստ հազվադեպ են դիմում սահմանական դատարան, բայց բնականաբար խնդիրը միայն դրանով չի սահմանափակվում։ Սահմանական դատարանում իմ աշխատելու տարիներին նաև ինձ համար գոնե պարզ դարձավ, որ չափազանց բարդ է խնդիրը և բազմասպեկտ, որտեղ առավել մեծ մտահոգում այն է, որ դատական իշխանության մարմինները պարզապես իրավակիրառ պրակտիկայում սահմանականության տեսանկյունից լրջակային խնդիրներ են ունենում։ Մենք երբեմն ունենում ենք օրենքներ, որոնք տարածյորեն համապատասխանում են միջազգային պայմանագրերին, բայց ակնհայտ սխալ են ընկալում և սխալ են կիրառում, ինչն էլ ոչ միայն առաջացնում է որոշումների մեծ քանակ արդեն փաստաբանների կողմից սահմանական դատարանում, այլև ինչպես գիտեք, միջազգային դատական ակտիաներ։ Եվս երկու հարցադրման, թույլ տվեք շատ հակի ժանադառնալ, մեկը վերաբերում ընդհանրապես մեր պատկերացումներին, կոնկրետ իմ պատկերացումներին, այն օրենսդրությանը, որով մենք պատրաստվում ենք աշխատել ընտրության արդյունքների դրական ելքի դեպքում և դատավորների արհեստավարժությանը։ Բնականաբար մենք հանգամանորեն ուսումնասիրել ենք ժամանակին, նաև մասնակցել ենք այն բանավեճերին, որոնք վերաբերում են դատական օրենսգրքին, և որոշ վերապահումներով հանդերձ, որոնք հիմնականում վերաբերում են, կարելի ասել, տեխնիկական հարցադրումների, մեզ համար ընդունելի է դատական օրենսգրքի հիմնադրույթները և այն կարգավիճակը, այն լիազորությունները, որոնք վերապահված են այս խորհրդին, կարծում եմ, որ բավարար են իսկապես արդյունավետ աշխատանք իրականացնելու համար։ Դուք հաճախ եք իհարկե լսում ելույթների, երբ պաշտոնյաները այս կամ այն կերպ դժգոհում են լիազորություններից, կարգավիճակից և փորձում են աշխատանքի արդյունավետությունը փոխկապակցել լիազորությունների հետ, գոնե մեր պարագայում կարծում եմ այդպիսի դիրքորոշում չի լինելու։ Եթե լինեն ձախողներ, դա պետք է ուղղակի վերագրել կոնկրետ աշխատանքին, բայց ոչ երբեք օրենսդրությանը։ Արհեստավարժության հետ կապված ես նախնական քննարկումների ընթացքում լսեցի նման կարծիքներ, և պետք է ասեմ, որ համամիտ եմ, հատկապես այդպիսի կարծիք հայտնեց մեր կողմից շատ հարգված պարոն Կոստանյանը, որ արհեստավարժությունը թերևս համարում է առանցքային խնդիր։ Դուք կարող եք ունենալ շատ պարկեշտ դատավորներ, բայց եթե խոցելի է նրանց արհեստավարժությունը, հուսալ, որ մենք կարողանանք ապահովել
պատշաճ արդարադատություն ուղղակի հնարավոր չէ։ Դուք նաև տեղյակ եք, որ դեռևս 2009 թվականին իմ կողմից նախաձեռնվեց արդարադատության ակադեմիայի գաղափարը, որը ևս չափազանց վիճահարույց էր այն ժամանակ, ուներ լրջագույն հակառակորդներ, եթե ոչ այնքան դատախազության համակարգում, ապա դատական համակարգում միանշանակ։ Դատական իշխանության մարմինները ցանկանում էին որպես լրջագույն միջամտություն իրենց անկախությանը և գտնում էին, որ իրենց ենթակայության տակ գործող դատական դպրոցը առավել համահունչ է դատական իշխանության անկախությանը, բայց մեր դիրքորոշումը այլ էր, որ երբ խոսքը վերաբերում է արհեստավարժությանը, իսկ այստեղ ոչ պատշաճ կարգավորումները կարող են արգելք ստեղծել լավագույն կադրերի մուտքը դատական համակարգում, այստեղ մենք բնականաբար կորպորատիվ շահերի պաշտպանությունը որոշ չափով համարում ենք իրավաչափ, բայց ոչ այն տեսանկյունից, որ դա խոչընդոտ հանդիսանա արտարադատության ակադեմիայի ձևավորմանը։ Հիմա այն հարցադրմանը, թե արդյոք արտարադատության ակադեմիան և ոչ միայն այդ ինստիտուտ, այլ նմանաբնույթ այլ ինստիտուտներ բավարար են դատական իշխանության կայացման համար, իմ պատասխանը պետք է լինի բացական, ինչի որովհետև ցանկացած այսպիսի կառույց կարող է արդյունավետ աշխատել, եթե իրենք ևս զգում են մի այնպիսի մարմնի աջակցություն, որը կարողանում է իրենց ձեռք բերել ցանկացած միջամտությունից, այդ նաև դատական իշխանության մարմինների կողմից։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը օժտված է նաև այդպիսի կարգավիճակով և կարող է աջակցել նաև այսպիսի մարմինների բնականոն գործունեության, ինչի արդյունքում կհանգեցնի նաև դատական իշխանության արդյունավետությանը։ Թույլ տվեք այսքանով ավարտել և շնորհակալություն հայտնել ինչպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության, այնպես էլ Հայ Հեղափոխական Դաշնակցության խմբակցություններին մեր տեկնացուներն առաջադրելու համար և բնականաբար բոլորիդ, որ մեզ համբերատար լսում եք և հավաստիացնում ենք ձեզ, որ մեր աշխատանքը կլինի արդյունավետ։ Շնորհակալություն։